Ամառային ողջույններ իմ փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Այսօր շատ կարևոր բան ունեմ հայտարարելու ձեզ սիրելի փոքրիկներ։ Բայց ողջունեմ նոր։ Ձեզ ողջունում եմ մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ Քերի մուլտիկնիկը։ Մուլտաշխարհի բոլոր ձեր սիրված հերոսները իմ լավագույն բարեկամ Ապաչին իր քաղցր ծողիկներով, աղի ծողիկներով, չիպսերով, կրեկերներով հանդերձ։ Գիտեմ դուք շատ եք սիրում։ Եվ նաև ձեզ ողջունում եմ ժամապահ Քերին, բարի Քերին, ով երկար ժամանակ կտա, որպեսզի այդ հաճելի հայտարարությունը հիմա ես անեմ։ Այսօր իմ լավ բարեկամներ, Ապաչի ընկերությունը ուղարկել է Քերի մուլտիկնիկին 3 ծրար։ Եթե հիշում եք, մենք ունեինք Ապաչի մրցույթ, այն փոքրիկները, ովքեր կնկարեն Ապաչին, կհորինեն գեղեցիկ պատմություններ, կուղարկեն Քերի մուլտիկնիկին, ես հայտարարել էի, որ լավագույն 3 մասնակիցները Ապաչի կողմից կստանան նվերներ։ Ես անպայման այս փոքրիկների կզանգահարեմ, քանի որ նրանք իրենց հեռախոսահամարները թողել են բացի մեկից, կասեմ թե ինչ կանենք։ Հիմա հաղթողներից առաջինը, ով է Ապաչի մրցույթում հաղթել իր գեղեցիկ պատմությունով, պատմությունը ես ընթերցել եմ, այսօր չեմ ընթերցի, ով է գեղեցիկի պատմությունով եւ նկարներով հանդերձ հաղթող ճանաչվել Ապաչի մրցույթում Կարապետյան Էլեն 9 տարեկան։ Կարապետյան Էլենը, լավ, նամակը շատ կարճ կարդամ։ Բարև սիրելի Քերի մուլտիկնիկ, ես Կարապետյան Էլենն եմ, 9 տարեկան, նաեւ ինձ դպրոցը հնարավորություն է տվել, որպեսզի ես իմ անհատական նկարների ցուցահանդես ունենամ, մենք դա արեցինք եւ շատ շնորհակալ եմ։ Ես հիմա Ապաչի մրցույթին եմ մասնակցում, բայց որտեղից է։ Քաղաք Երևան, Գուրգինյան 25, բնակարան 18։ Կարապետյան Էլենն է իր գեղեցիկ պատմությունով, պատմությունը հիմա չեմ ընթերցի, բայց կցուցադրեմ այն գեղեցիկ պատմության նկարը, որ Էլենը նկարել է եւ հաղթող է ճանաչվել։ Սա ընտրել է բացառապես Ապաչի ընկերությունը։ Ես ողջունում եմ, անպայման Էլենը այստեղ իր մայրիկի կամ հայրիկի հեռախոսահամարը թողել է, ես անպայման կզանգահարեմ, թե ինչպես նա կարող է մոտենալ եւ նվերը ստանալ։ Հաջորդ մասնակիցը, երկրորդ մասնակիցը քաղաք Աշտարակ, Մուղնի թաղամաս, 7-րդ փողոց, բնակարան 122, Տոնոյան Ռաֆինն է։ Իմիջիայլոց Ապաչի ընկերությունը խնդրել է, որպեսզի ես եթերից շնորհակալություն հայտնեմ բոլոր այն փոքրիկներին, ովքեր մասնակցել են Ապաչի մրցույթին։ Մեծ շնորհակալություն, որտեղ դուք եք շատ լավ նկարել եւ գեղեցիկ պատմություններ հորինել, քանի որ դուք հարյուրավոր նամակներ ու նկարներ եք ուղարկել, բայց հաղթողները պետք է լինեին 3-ը, նրանք ընտրել են լավագույն 3 պատմություններն ու նկարները։ Տեսեք, Ռաֆիի պատմություններ չեմ ընթերցի, դուք կարող եք մեր YouTube-յան էջում տեսնել։ Ռաֆին այստեղ իր հեռախոսահամարն է թողել, Ռաֆին 14 տարեկան է։ Աշտարակից, հա։ Աշտարակ, Մուղնի թաղամաս, բայց հիմա ցուցադրել եմ նրա գեղեցիկ աշխատանքներ։ Իսկապես ես համաձայն եմ Ապաչի ընկերության հետ, որ հաղթողներից մեկը նաև Ռաֆին է։ Տեսեք, ինչ գեղեցիկ է նկարել Ապաչիներին ու ըստ պատմության ամեն Ապաչին ունի իր անունը։ Սիրելի փոքրիկներ, Ռաֆին շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ։ Ես նրան էլ կզանգահարեմ անպայման կամ ծնողներին, թե ինչպես իր նվերը ստանա։ Ապրես Ռաֆի ջան, հիմա այս երկու նամակները մի կողմ կդնենք։ Երրորդ հաղթողի անունը կհնչեցնեմ քաղաք Հրազդան, Շահումյան 59, Հարությունյան Մանե։ Այստեղ Մանեն շատ գեղեցիկ է նկարել, ուղղակի հեռախոսահամար չի թողել, որպեսզի ես զանգահարեմ։ Հիմա եթե Մանեն լսում է ինձ, քաղաք Հրազդանի, Շահումյան 59, Հարությունյան Մանե։ Մանեն եթե հիմա ինձ լսում է, մայրիկին, ծնողներին խնդրում է, որպեսզի Նազենի, Մանեն մայրիկն է։ Ոչինչ, մայրիկը եթե լսում է, թող զանգահարեն կենտրոն հեռուստաընկերություն, նշեն, որ Հովհաննիսյան Սմբատի եւ Հովհաննիսյան Նազենի 5 տարեկան, 7 տարեկան մայրիկն է, կթողնեք ձեր հեռախոսահամարը, ես անպայման կզանգահարեմ, որպեսզի ձեր փոքրիկների նվերը ստանաք, բայց ուզում եմ ցուցադրել նկարները, պատմությունը չեմ ընթերցի, դուք YouTube-յան էջում կարող եք տեսնել պատմությունը, Հովհաննիսյան Սմբատի
եւ 7 տարեկան եւ Հովանիսյան Նազենիի 5 տարեկան պատմությունները։ YouTube-ում ունենք այդ հաղորդումը։ Հաղթողներից մեկը այս երկու փոքրիկներն էին։ Ես շատ կխնդրեմ, որպեսզի կապնվեք կենտրոն հեռուստաընկերության տեղեկատվական համարով զանգահարեք, ձեր հեռախոսահամարը տրամադրեք, ասեք, որ Multiknik հաղորդման համար է, անպայման ձեր համարը ինձ կփոխանցեն եւ մենք սիրելի ծնողներ, սիրելի փոքրիկներ, անպայման ձեր նվերը կհասցնենք ձեզ։ Այսքանը Ապաչի համար դուք ապրեք։ Մյուս փոքրիկներին քերի Multiknik շատ շնորհակալություն է հայտնում, քանի որ մրցույթին մասնակցելը արդեն հաղթանակ է, սիրելի փոքրիկներ։ Ինձ համար ձեր աշխատանքները շատ բարձր է գնահատված։ Շատ, ինձ շատ է դուր եկել ձեր բոլոր պատմություններն ու նկարները։ Իսկ քանի որ քերին մեզ ժամանակ կտա, ինչքան ժամանակ կտաս քերի։ 6 րոպե մեզ ժամանակ կտա քերին, մենք ի հաղթանակ փոքրիկների ձեզ հետ միասին կսովորենք նկարել հաղթանակող Ապաչի մուլտիպլիկացիոն կերպարին։ Ես շատ դյուրին ձևով եմ սովորեցնել նկարել, սիրելի փոքրիկներ։ Զինվեք ձեր սև մատիտներով, սպիտակ թղթիկներով, հետո առաջադրանք կտամ ձեզ, նկարեք քերի Multiknik-ի հետ եւ ինքնուրույն հաղորդումից հետո ներկեք ուղարկեք քերի Multiknik-ին։ Պայմանավորվեցինք։ Շատ լավ։ Ինչ ենք անելու։ Շատ դյուրին ձևով, հեշտ։ Նկարելու ենք հաղթանակող Ապաչին։ Երկու փոքրիկ կլորիկ կնկարենք աչքերը որպես 1 2 շրջանակ կդարձնենք զուգահեռ այսպես հավասարաչափ գծիկով երկար քիթիկ կնկարենք թեքությամբ վերևի մասը ավելի նեղ ներքևի մասը ավելի լայն շատ լավ է ունքեր ուղղանկյունի հենց այսպես ես բարակ մատիտս վերցնեմ տեսեք հաղթանակող մեր Ապաչին այ բերանիկ այս կողքի կծռենք քաղցրահամ ձողիկից զարմացած լեզուն կհանենք այսպես հետո մենք արդեն գլուխը կնկարենք մեր Ապաչի այսպես շերտիկներ 1 2 3 այսպես տերևիկ հետո ականջները հիշում եք գալարաձև ականջներ պետք է նկարենք ամբողջությամբ որպեսզի շատ չչարչարվեք ես փետուրները տերևիկները շատ չեմ նկարի մի քանի 1 2 3 1 2 3 գուցե մի քանի այսպիսի պատկերներ այ այստեղ հերոսի ժամանակ ես սևիկներով աչքեր կնկարեմ կիսալուսնաձև 1 2 ինչ կանենք հաղթանակած մեր Ապաչի ձեռքերը կպարզենք վերև մատիկները կնկարենք բութ մատիկը տեսեք բացված մուլտիպլիկացիոն 3 մատիկները գուցե մյուս մատիկը փակենք այսպես բռունցք դարձնենք ձվաձև կլորիկներով մարմինը այստեղ կնկարենք Ապաչի տերևիկներով հագուստ կտանք 1 2 3 այսպես շրջազգեստի նման հետո այն կարող եք կանաչով ներկել տերևիկները ոտքերը կբացենք կքանիստ վիճակում շատ դյուրին եմ ձեզ սովորեցնում նկարել տեսեք ոտքերը մատիկները չենք նկարում կարող եք այսպիսի մատիկներ առանձնացնել կամ ուղղակի կաշվե կոշիկներ կարող եք դարձնել այսպես ավելի լավ է կաշվե այստեղ կտանք ձեռքում նետը մեր Ապաչի դեպի վերև սրածայր մասը թելիկներով կախված, գեղեցիկ թելիկներով կապված, որպեսզի նաև կարողանաք սիրելի փոքրիկներ փայտիկը գունեղ ներկեք եւ այստեղ նախշեր կանենք ճակատային մասում։ Հիմա ես կընդգծեմ մեր հերոսին, որպեսզի դուք հասկանաք, որ մասն եք ներկելու սիրելի փոքրիկներ։ Սպիտակ թղթիկ ուղղակի ճնշելու եմ որպեսզի ձեր հերոսը ավելի լավ երևա
այս հերոսին նկարում եք, սիրելի փոքրիկներ, գունեղ ներկում եք, գուցե նաև ջունգլիները ներկեք, հա? Նկարեք, ներկեք, ծառեր, գուցե նաև Ապաչին էլի ընկերներ ունի, պարում են, հաղթանակած Ապաչին են, Նաև այս նկարները կարող եք Ապաչի ընկերության Facebook-յան էջին ուղարկել, սիրելի փոքրիկ բարեկամներ, վերջ, ավարտում եմ, քեռի ինչքան ժամանակ ունենք, ավարտում եմ քեռի, մնացել եմ մինչ մուլտաշխարհ գնալը 2-3 րոպե, վերջ, ավարտեցի, արդեն սպիտակ պատկերով տեսնում եք ինչ եք նկարել, շատ գունեղ, կարող եք մեր հերոսին ներկել, նկարել, կողքից հորինել պատմություն, էլի նկարելով իհարկե, եւ նոր ուղարկել քեռի մուլտիկնիկին։ Հասեն վերջում կասեմ, թե որ հասցեով եք ուղարկելու, իսկ եթե ցանկանում եք, նաեւ կարող եք ուղարկել Ապաչի ընկերության Facebook-յան էջին։ Պայմանավորվեցինք։ Կարծում եմ այն փոքրիկները, ում անունները հնչեցրի եթերից, որպես հաղթողներ շատ ուրախացան նաև այն փոքրիկները, ովքեր չէին հաղթել, բայց քեռի մուլտիկնիկը նրանց հաղթող ճանաչեց, ինչպես նաև այն փոքրիկները, ովքեր այսօր քեռի մուլտիկնիկի հետ սովորեցին նկարել այս դյուրին ձևով նկարվող հաղթանակած Ապաչին, վերնագրով հերոսին։ Ապրեք դուք։ Այս նկարները, ձեր նամակները, առաջադրանքները, որպեսզի հասնի քեռի մուլտիկնիկին, ուղարկում եք այս հասցեով. Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Այսօրվա համար այսքանը, սիրելի փոքրիկներ։ Այս տեսախցիկի ետևում գտնվող մեր ժամապահ քեռին, մեր նոր հերոս հաղթանակած Ապաչին, իհարկե Ապաչի ընկերությունը, մուլտաշխարհի բոլոր հերոսները եւ քեռի մուլտիկնիկը հրաժեշտ են տալիս ձեզ ցանկանալով ամառային մեծ հանգիստ, ամառային մեծ արձակուրդներ Հայաստանում հայրիկներին, մայրիկներին խնդրեք, որպեսզի Հայաստանով մեկ պտտվեք, շատ հետաքրքիր տեղեր ունեք, որ դեռ չեք եղել։ Իսկ հիմա ժամանակն է հրաժեշտի, մինչ հաջորդ հաղորդմանը, դա կասեմ հաջորդ հաղորդմանը, թե ինչ ենք անելու, իսկ հիմա այլ բուլ դա, մինչ նոր հանդիպում։ Bamba zip bop,